Այժմ մեկնագծի մոտ են երկու ոխեր իմ ընկերներ։ Հանում է ժողովուրդ ջան, իմ ընկերոջը։ Хочу я радоваться звездам при луне, хочу понять, зачем живу я на земле. Прошу Бога сохранить моих друзей. Մեկնարկը տրված է, կարծես չեն ցանկանում նրանք լիարժեք մրցել միմյանց դեմ։ Не сомневаюсь в том, что он меня поймет.